Բարև ձեզ, մենք ուր եթերում ենք, ես Ստեփան Զաքարյանն եմ և խորհուրդ եմ տալիս բոլորիդ, որ կրեք դիմակ, ինչպես ովքեր մեզ YouTube-յան ալիքով են և ռադիոյի կայքում են տեսնում, մենք դիմակով ենք, իսկ ռադիոլսողներին ասում եմ, որ դիմակով ենք, ուրեմն պահպանեք նաև այդ սոցիալական հեռավորությունը, եղեք առողջ, իսկ թե ինչ զարմանալի ու գեղեցիկ մասնագիտություն ենք ձեզ ներկայացնելու, նախ լսենք իմ գործընկեր Իզաբելա Գրիգորյանին. Արվեստն ամենուր է, և կյանքն անհնար է պատկերացնել առանց արվեստի։ Արվեստն իրականությունն արտացոլում է գեղագիտորեն, գեղարվեստական կերպարների միջոցով, հասարակական կյանքում կատարելով ճանաչողական, գաղափարական, գեղագիտական և դաստիարակչական դեր։ Արվեստը գեղագիտական գիտակցության ամենաբարձր արտահայտությունն է, և նրա գերագույն նպատակը գեղեցիկի պատկերումն է։ Չափազանց հետաքրքիր և յուրահատուկ մասնագիտություն է արվեստաբանի մասնագիտությունը։ Արվեստի հետ շփում ունեցող մարդիկ միշտ էլ տարբերվել են իրենց մտածելակերպով, ով ներաշխարով եւ գեղագիտական դաստիարակությամբ։ Արվեստաբանի մասնագիտությունը հատկապես կարեւոր եւ պահանջված է մեր հինավուրց ժողովրդի համար, որ ունի դարավոր հարուստ մշակույթ։ Լավ արվեստաբանը պետք է ունենա գեղագիտական ճաշակ եւ մտածողություն, լինի կիրթ եւ բազմակողմանի զարգացած, ունենա ստեղծագործությունն ընկալելու, վերլուծելու եւ գնահատելու կարողություն։ Իմ զրուցակիցը արվեստագիտության թեկնածու Երևանի պետական համալսարանի արվեստաբանության բաժնի դասախոս, նաև պատկերասրահի մեր Հայաստանի ազգային դեկորատիվ կիրառական արվեստի բաժնի վարիչ, արվեստաբան Սաթենիկ Չուքաջյանն է։ Բարև Սաթենիկ։ Բարև։ Սաթենիկ, այ արվեստաբան այնպես լայն հասկացություն է, չէ՞ շատ։ Այ որ եթե այսպես մի քիչ ասենք մանրացնենք, ասենք որպես մասնագիտություն, այսպես քանի ճյուղ կառանձնացնենք, շատ չէ՞։ Շատ, բազմաթիվ, որովհետև արվեստաբանություն ինքնին ներառում է բազմաթիվ արվեստի ճյուղեր, մանրանկարչություն, լուսանկարչություն, գեղանկարչություն, դա ինքն էլ առանձին կարելի բաղդատել տարբեր ժամանակաշրջանների, նաև քանդակագործություն, ճարտարապետության տեսաբաններ կան, որոնք ևս արվեստաբանական կրթություն են ստացել, նաև իհարկե դեկորատիվ հենց կիրառական արվեստի ուսումնասիրմամբ զբաղվող արվեստաբաններ կան, արվեստի տեսաբաններ, քննադատներ նաև գոյություն ունեն, որոնք որ ժամանակակից արվեստի վերաբերյալ կարող են հետազոտություններ անել, նաև արվեստի շուկայի գիտակներ նաև, որոնք որ դա առնչվում է նաև մենեջմենթի արվեստի վաճառքի շուկայի գիտելիքների պահանջարկի հետ, որը հիմա ներկայումս մեր օրերում շատ տարածված ու պահանջված մասնագիտությունն է, այդպես։ Եվ իհարկե ընդհանուր ասված, նրանք ովքեր որ զբաղվում են միջնադարյան շրջանով կամ ավելի վաղ շրջանով, նրանք բոլորը ավելի գիտական հետազոտություններ, այդպես վերլուծություններ, խոր ուսումնասիրություններ են անում, այսինքն այսպես եթե ասենք որպես տեսությամբ զբաղվողներ, չէ, ու մի քիչ ավելի կիրառական, այո, երկու այդպես կարող ենք, այո, անջատել, տարանջատել երկու այդպեսի խումբ, բայց իր հերթին այնտեղ կա գորգագործությամբ զբաղվող արվեստաբաններ, նաև ասեղնագործությամբ, այսինքն այնքան հետաքրքիր ու այնքան բազմաշերտ է, որ կարելի է երկար ժամանակ միայն այդ առանձին յուրաքանչյուր թեմայի մասին շատ երկար կարելի է անդրադառնալ, այնքան հետաքրքիր է, որովհետև արվեստաբանը որոշակի իմաստով գեղեցիկ ուսումնասիրող, հետաքննող դետեկտիվ կարծես լինի, որը փորձում է գտնել կապը, որովհետև շատ բաներ մնացել են անցյալի ստվերի ներքո, մնացել են շղարշի ներքո, և ցավոք մենք պիտի հետաքննության, միայն հետազոտության միջոցով կարողանանք դա վերհանել և փորձել իրականությունը պարզել, այսինքն մնացել են օրինակ ավերակներ հուշարձանի, ինչպիսի կառուցվածք է այն ունեցել, կամ միայն գիտենք, որ այդտեղ եղել է տվյալ կառույցը, բայց չի պահպանվել, պետք է դա այն ամենից հետո, որ հնագետները դա պեղում են, արվեստաբանը սկսում է հետազոտել, նաև ուսումնասիրություններ անել այն փաստերի և այն, ինչպես ամերիկացիներն են ասում, այն գիտնականների ու հետազոտողների ուսերի վրա կանգնելով կարողանում են նոր վերլուծություններ անել, նոր բացատրություններ գտնել այդ ամենին վերաբերյալ։ Ես պիտի ասեմ, որ նաև չէ, արվեստաբանները շատ բան են որոշում, շատ ճակատագրեր գեղանկարչության, քանդակագործության, որովհետև եթե այդ արվեստաբանը ասենք հեղինակավոր է, ասենք միայն երբ որ նա դրական կարծիք է օրինակ ասում, այդ գեղանկարչի կտավը դառնում է շատ ավելի թանկարժեք, նույնը քանդակը եւ այլն։ Իհարկե նախասիրությունների հարցել է դա, երբեմն մենք գիտենք նմանատիպ դեպքեր անգամ սովետական շրջանում, երբ որ մեր գեղանկարիչները
ցավոք, այդպես քննադատվում էին երբեմն անարժան ձևով, երբեմն այն տաղանդավոր արվեստագետներն են Քոչարի նման մեծությունը։ Դեն ժամանակ սոցիալիզմ։ Այո, սոցիալիզմի ժամանակաշրջանում նրանք ուղղակի ստիպված են այդ կաղապարների մեջ ստեղծագործել, իսկ նա նրանք ովքեր մի նասը Քոչարը չին։ Սաթենի, բայց քեզ ասեմ, որպես ավելի տարիքով նա, այսպես որ Հայաստանը դրական առումով առանձնանում էր եւ հենց այնպես չի, որ մենք ժամանակակից արվեստի թանգարանը միակն էր սովետական միությունում։ Եվ ասենք մին ասեմ յուսը, հա, եւ այդ Հենրիկ Գիգիչյանը միջած մեզ դեր խաղաց հենց արվեստաբան, որովհետեւ այ Հենրիկ Գիգիչյանը շատ մեզ դեր խաղաց եւ պիտի այստեղ շեշտենք, որ նա արվեստաբան էր հենց, որ բացահայտեց ու այդ մարդկանց մեզ համար, շատերի համար բացահայտեց շատ տաղանդների, օրինակ Մինաս Ավետիսյանին, ճիշտ է, այո, համաձայն եմ, ու այսօր այդպիսի արվեստաբանների կարիք ունենք, իհարկե, նաեւ այդ մեծությունների կողքին կցանկանայի նշել Շահին Խաչատրյանին, ով լինելով Սարյանի աշակերտը, նաև Եղավ Սարյանի տունթանգարանի տնօրենը, պատկերասրահի տնօրենը, ու այնպիսի բացահայտումներ արել արվեստագետների մասին, ովքեր որ դրսում էին ստեղծագործում, ու բացահայտել է նրանց ու ներկայացրել է շատ շատերին, եւ նրա շնորհիվ մենք հիմա ունենք որոշ չափով ավելի, այսպես կարելի ասել, թերևս ընդհանուր ուրվագիծը տեսնում ենք, հա, ինչպիսի արվեստագետներ են ստեղծագործել որ գաղթօջախում, որ ոլորտում, բայց միևնույն ամբողջական պատկերը դեռ չունենք, այսինքն դեռ շատ-շատ անելիք կա, շատ գործեր կան, շատ բացահայտելու ու հետաքննելու։ Սա թե մենք մենք իհարկե շուտով կանցնենք, թե ինչպես մարդիկ երիտասարդները դառնան արվեստաբան ու գնան սովորելու, բայց մինչ այդ, այ ես գիտեմ, որ մի քիչ խոսենք էլի, որտեղ այ այն, որ դու ուսումնասիրում ես հայ բյուզանդական, հայ արևմտա եվրոպական, միջնադարյան մշակութային կապերը, իսլամական արվեստ նույնիսկ, հետո հատկապես 9422 ձեռագրի մանրանկարչությունը, այ մի երկու բան ասա էլի, որ ո՞րն է ավելի հաճույքով ուսումնասիրել, հայ բյուզանդականը, հայ արևմտա եվրոպականը, ինչ որտեղ առնչվում են բյուզանդականի հետ իսլամական արվեստը, թե այս ձեռագիրը մանրանկարչությունը։ Ուրեմն, երբ այդ ձեռագիրը, որ Կիլիկյան մեր գանձերից է, որ պահվում է Մատենադարանում եւ փրկվել է, Մուշից են բերել, այնտեղ գախնարանում էր պահվում, ամենամեծ գախնարան, որը թուրքերը չէին գտել եւ Էջմիածնի ուղարկել էին այդպես հանձնաժողով, որը բերել էր, գտել էր այդ ձեռագիրը, այն մեր Կիլիկյան թագավորների պատվերով ստեղծված նմուշ է, արքայական Մատյան, որը իր մեջ ամփոփում է, կարելի ասել, այդ բոլոր ձերնշված տարածաշրջանների արվեստը, որովհետև հայերը Կիլիկիայում ապրելով, արվեստագետները, մանրանկարիչները, ծաղկողները հիմնական, նրանք տեսնում էին այդ բոլոր ժողովրդների ստեղծագործությունները եւ լավագույնը հատընտիրը վերցնում, եւ մեր ամենահայտնի մանրանկարիչները, ասենք Թորոս Ռոստինը, նույն Կիլիկիայի, այո, այո, հենց Թորոս, այս ձեռագրի ծաղկողը, մի շրջան ձեռագիրը եւս վերագրվում է Թորոս Ռոստինին, հետո բացահայտվեց, որ չէ, սա հայաբանաբար նրա հետնորդների, գուցե աշակերտների համատեղ, իմ կարծիքով արդեն համատեղ աշխատանքի արդյունքն է, որտեղ մի մանրանկարիչ չի նկարազարդել այս ձեռագիրը։ Եվ բայց որ վերագրել են Թորոս Ռոստինին, արդեն պարզ է ինչ որակի։ Այո, նույնիսկ կարելի ասել էլ ավելի ջոխ է, որովհետև հետ Ռոստինյան շրջանը, կարճ շրջան, պատկերացրեք, Ռոստինը մինչև աշխատել է մինչև 67-68 թիվը, վերջին ստորագրված ձեռագիրը, որ նրանց ունենք, իսկ դրանից հետո մինչև 80-ականների վերջ ստեղծվել են ամենաշքեղ մեր մատյանները, արքայական այդ խումբը, գլուխգործոցների խումբն է մեր, պալատական մատյանները, եւ այդ ձեռագրերը, հենց այս խմբի ձեռագրերը կարելի են այդտեղ ուսումնասիրել եւ զուգահեռներ գտնել, թե իսլամական արվեստի հետ, թե արմտաեվրոպական, թե բյուզանդական, որտեղ Կիլիկյան ինքը կենտրոնն է, Խաչմերուկում էր, այո, Խաչմերուկում էր գտնվում միջերկրական ծովի ափին, եւ հնարավորություն ունենք այստեղ տեսնելու լավագույնը, այն ամեն ու նույնիսկ որոշ տարեր, որոնք որ գուցե այն երկրներ, օրինակ Իտալիայում, որը որ ժամանակակից այդպես արվեստի այդպես բնորանն էր, այնտեղ անգամ ավելի ուշ է հայտնվում, քան մեզ մոտ, կամ ոչ թե նա պատճառով, որ մեզ մոտ է զարգացել, մեզ մոտ հայտնվել է ու պահպանվել է, իրենց մոտ չի պահպանվել, բայց այդ թեման հետագայում իրենց մոտ շատ ավելի զարգացած է դարձել, մեզ մոտ, քանի որ Կիլիկյան թագավորությունը, ինչպես գիտենք, անհետացավ, այսպես կարելի ասել, հա, դրանից հետո մենք տեսնում ենք, որ բնականաբար անկում տեղի ունեցավ նաև արվեստում, եւ այդ
Gagatnaketits eto tesnim kluzum. Շատ են, ինչպես որ լսում ես արվեստաբանը ինչքան թեմաներ կա, որ անչափ հետարքիր են, հենց այդ միջնադարը, նույն ժամանակակից արվեստները հետարքիր, ել չեմ ասում որ կա, որ մեր թվարկությունից առաջ կան նմուշներ, որ շատ հետարքիր, որ այ չափազանց, այ հիմա որ մարդը ուզում է դառնալ արվեստաբան Հայաստանում, ուր գնա սովորելու, հատկապես այն երիտասարդները, որ մեզ լսում են. Այո, ես բոլոր դիմորդներին, բոլոր երիտասարդներին հրավիրում եմ սիրով գալ Երևանի պետական համալսարան պատմության ֆակուլտետի հայարվեստի բաժին, արվեստաբանության բաժին, որտեղ նրանք 4 տարվա ընթացքում կկարողանան ոչ միայն ուսումնասիրել հնագույն շրջանից մինչև մեր օրերը հայկական արվեստ, այլ նաև կանցնեն համաշխարհային արվեստը. Եգիպտական, ասորական, հունական, հռոմեական, գոթական, վերածնունդ, կուսումնասիրեն նաև 20-րդ դարի ուղղությունները, իզմերը, ամենահայտնի, որոնք որ մինչև օրս համարվում են ամենահանճարեղ նմուշները, և կարող են այդ ամեն ուրեմն ուսումնասիրելուց հետո մեր բաժինը ունի մի շատ լավ առավելություն՝ ի տարբերություն մնացած հաստատությունների, որ մեզ մոտ շատ ծերտ են հարաբերությունները արտերկրի բուհերի հետ, լավագույն բուհերի հետ, և մեր ուսանողները արդեն տարիներ շարունակ 96 թվականից ամբիոնը գոյություն ունի, բաժինը գոյություն ունի, և մեր ուսանողները պարբերաբար մեկնում են ուսումնասիրելու ռեստավրացիա, ուսումնասիրելու ուրեմն արվեստի դասեր, դրա կարիքը շատ ունենք ու կարծես միշտ այդ Իտալիայից ենք հրավիրում այդ մասնագետներին։ Այո, այո, չէ, մեզ մոտ նույնիսկ ինձնից ավակ սերունդը, ես ինքս սովորել եմ այդ բաժնում, հետագայում Վենետիկում եմ շարունակել ուսումը։ Վերականգնողները արվեստի։ Այո, մեկնել են այնտեղ, իրենք սովորել են ռեստավրացիա ինչպես են անում, որտեղ արվեստաբանն էլ պիտի պատկերացում ունենա, թե ինչպես է ռեստավրացիան արվում։ Այդ գիտելիքները պետք է ունենա, բացի դրանից նաև ես Վենետիկում չէ, պիտի իմանա ճիշտ են վերականգնողները, սխալ են վերականգնողները։ Ես օրինակ Վենետիկում բյուզանդական արվեստն եմ հենց ուսումնասիրել, և նաև այդ ճամփորդությունները, որոնք որ ամբողջովին ծածկում են ծախսը, այդ հրավիրող կողմի վրա է հիմնականում համասարանների, նրանք կրթաթոշակներ այդ, որ նրանք տալիս են, ուսանողները հնարավորություն ունենում նաև աշխարհի մնացած բոլոր քաղաքները եվրոպական այցելել, ուսումնասիրել։ Մեր շրջանավարտները Վենետիկում հայկական հետքերը տեսել են։ Ես առանձին Վենետիկում Սուրբ Ղազարում եմ մի ամիս եղել, առանձին ուսումնասիրել եմ իրենց հիմնականում ժամանակակից ավելի արվեստի նմուշները, այսինքն 17-րդ դարից հետո ստեղծված օրինակները մինչև մեր օրերը, բայց նրանք փառահեղ մատենադարան ունեն։ Իսկ մեր ուսանողները կարողանում են նաև Ֆրանսիայում ուսումը շարունակել, Գերմանիա, Շվեյցարիա, Ռուսաստան, Պետերբուրգ մասնավորապես, և շատ-շատ հետաքրքիր է, թե նաև Հունգարիա իհարկե, հիմա հենց այս պահին ունենք Հունգարիայում սովորող, և ունենք երկուսը, որ պատրաստում են մեկնել, Ամերիկայում ունենք, կա մի ուսանողուհի, որ ներկայումս գտնվում է, և մոռացա, մի հոգի էլ կա Հունգարիայում, որ բան իր հետազոտությունն է անում, ուրեմն ավարտաճառն է արդեն գրում, տեխնազոյականը։ Այսինքն, այնքան հետաքրքիր ու այնպիսի հնարություններ կան, ու ես միշտ ցավով եմ արձանագրում, որ մեր հարևան ժողովուրդները այդ բարիկներից շատ լի օգտվում են։ Այն դեպքում, երբ որ հայերը, ես ինքս տարբեր գիտաժողովներին մասնակցելիս, տեսել եմ, թե ինչ որքան մեծ խմբերով են նրանք գալիս, որտեղ տեղական իշխանությունն են անց նաև ֆինանսավորում, օրինակ վերածվում։ Որոշ հարևաններ ցավոք փորձում են յուրացնել։ Այո, հենց դրանում է խնդիրը։ Գիտեք, իրոք դա խնդիր, օրինակ մեր գորգերը, ասեղնագործությունը, արծաթագործությունը, ձեռագրերը չեն կարողանում, որտեղ հայատար են անշուշտ, բայց որտեղ որ տարը բացակայում է, գիրը բացակայում է, նրանք յուրացնում են։ Իսկ որտեղ էլ որ կա հուշարձանների պարագայում, ինչպես Անիում, նրանք դա ուղղակի հերքում են պարզապես։ Բնականաբար եվրոպական հասարակությունը գիտական շրջանակներում հայտնի փաստեր են, որ թե Աղթամարը, թե Աննին ամբողջը հայերի ստեղծվածն է, բայց նրանք գորգերի նկատմամբ, արծաթագործության նկատմամբ, ես ինքս անցյալ տարի Լոնդոնում Վիկտորիա Ալբերտ հանգարանում հենց տեսա այնպիսի նմուշներ, որ ակնհայտ հայկական են և դրված են իսլամական բաժնում։ Տարիներ առաջ Բրիտանական հանգարանում գտնվող մեր Անահիտի գլուխը, երբ որ թուրքական էր նշվում, ես եղել եմ, տեսել եմ, բայց այդ ժամանակ կարծեմ Հայաստան էր գրած, ոչ թե կարծեմ, երբ ես այնտեղ էի։ Ես էլ անցյալ տարի տեսա ու շատ ուրախացա, երբ որ տեսա Ալեքսանդր Մակեդոնացու սրահում է հելենիստական շրջանի հատված, այո, շատ-շատ հետաքրքիր, բայց դեռ խանութում դրված էր թուրքական։ Ես շտապում էի, չհասցրեցի այնտեղ այդ թեման առադառնալ, բայց մեր գորգեր ամենուր ես տեսել եմ դա, և Ամերիկայում, և Իտալիայում տեսել եմ, թե ինչպես են
ամենուր դրված է հայկական գորգը, բայց քանի որ մասնագետ չկա, որը որ լեզվին կտիրապետի, սա էլ է շատ կարևոր խնդիր։ Մեր բաժնում հիմա պիտի արվեստաբանները պարտադիր անգլերեն իմանան ամենաքիչը։ Ամենաքիչը։ Մեզ մոտ եւ իտալերեն, իսպաներեն, նաեւ իրոք նրանց խրախուսում ենք եւ ընդհանրապես օտար լեզուների նկատմամբ չափազանց ուրախալի լինել, որովհետեւ դա հիմա բանալին է։ Մենք ապրում ենք իմանալ։ Ես շատ ուզեի որ ռուսերեն էլ իմանան։ Ահ, դա մի խնդիր է։ Հիմա իրոք խնդիր է դա։ Որտեղ հիմա արդեն մեր ժամանակ իհարկե ռուսերենը խնդիր չէ, հիմա արդեն անգլերեն է խնդիր չի դառնում, ռուսերենն է խնդիր։ Այո, համամիտ եմ, ու ցավոք ես դա նկատեցի առաջինը վրացիների հետ շփման մեջ, որ իրենք չեն խոսում, հիմա սարսափում եմ նկատում, որ մեր ուսանողները ամեն անգամ, որ առաջին օրը ես մտնում եմ լսարան ու հարցնում եմ, ով ինչ լեզու գիտի, ուզեմ իրենց հետ ծանոթանամ ավելի մանրամասն, իմանամ նրանց հետաքրությունների մասին, ցավով եմ արձանագրում, որ գերակշռող մասը ռուսերեն չի կարդում։ Բայց ես ուրախ եմ, որ դուք ուրեմն Պետերբուրգի հետ եթե կապ ունեք։ Այո, այո։ Երեկոյի արդեն Էրմիտաժ կա Պետերբուրգում, որ արվեստաբանը պիտի տեսնի անպայման։ Ես չեմ ասում Մոսկվայի Պուշկինյան եւ այլ թանգարան։ Պուշկինը իրականում իմ ամենասիրելի թանգարանն է, որտեղ ստեղծվել է, որտեղ այնտեղ կա Վան Գոգի, որ ես շատ եմ սիրում Վան Գոգի։ Իսկ ես գիտեք ինչու եմ սիրում Վան Գոգին, որովհետեւ այն ստեղծվել է արվեստաբանի կողմից, որը ի տարբերություն օրինակ Լուվրի մետրոպոլիտեն թանգարանի, որտեղ որ դու մտնում ես ու ամենուր քաոս է, այսինքն մի սենյակում կարող է լինի իսլամական արվեստ կողքը ժամանակակից, Պուշկինի թանգարանը Եզակի թանգարանը, որը որ ստեղծվել է Կոպյաների թանգարանի իբրև, այնտեղ նախատեսում էին միայն կրկնօրինակներ ունենալ, բայց հետս հետե նրանք սկսեցին բնօրինակները հավաքել, այո, եւ զարմանալի բնօրինակ, այո, եւ հիմա պատկերացրեք, դուք երբ որ մտնում եք թանգարան, դուք տեսնում եք եւ բնօրինակ եւ կրկնօրինակ, որը ձեզ ուղղորդում է, այցելուին ուղղորդում է ճիշտ ձևով, որ անցնի հնագույն շրջանից մինչեւ հասնի 21-րդ դար ու տեսնի ամբողջ քաղաքակրթության զարգացումը, ամբողջ արվեստի նմուշների միջոցով ու ճիշտ պատկերացում կազմի։ Այդ լուծումը բացակայում է թե լավագույն թանգարանից ամենաանտիր հավաքածու ունեցող մետրոպոլիտեն թանգարանում եւ Լուվրում իհարկե։ Մնացած այդ տեսանկյունից ինձ համար Պուշկինի թանգարանը մնում է անգերազանցելի, բայց իհարկե իհարկե երազում եմ, որ մեր պատկերասրահը նոր շենք ունենա։ Ես էլ եմ երազում, դա իմ բաղեմի երազանքն է, այո։ Որ անջատվի պատմության թանգարանից եւ այն լինի առանձին ու ցուցադրությունը ընդլայնվի, որտեղ այնքան գործեր կան, որ չեն ցուցադրվում։ Եւ քանդակ եւ գեղանկար կիրառ ականի մասին ընդհանրապես չեմ ասում։ Հիմա Սաթենիկ ջան, այդ երիտասարդները, որ գան ընդունվեն, ի՞նչ են տալու, թե հիմա քննություն այս տարի չկա, ինչպես է կա քննություն։ Ընդամենը հայոց լեզու պիտի հանձնեն, եւ ես խրախուսում եմ, քաջալերում եմ բոլոր ուսանողներին, ովքեր դեռ չեն կողմնորոշվել կամ որևէ հիմա գուցե նպաստի այս խոսակցությունը նաեւ նրանց լեսողներին, որ նրանք այսօր մինչև ժամը 6-ը հնարավորություն ունեն արվեստաբանության բաժին ընդունվելու, միայն հայոց լեզվի քննություն է անհրաժեշտ, եւ նրանք, ովքեր որ մագիստրոսներ են ցանկանում, դա այսինքն մագիստրատուրայում կցանկանան միանալ մեր արվեստաբանական ընտանիքին, նրանք կարող են հուլիսի 13-ից օգոստոսի 24-ը ընկած ժամանակահատվածում դիմումները տալ, որոնք ամբողջ առցանց է տեղի ունենում համասարանի կայքեջում, եւ այդ մասին մենք տեղադրել ենք նաեւ մեր Facebook-յան էջում, Երևանի պետական համասարանի ԵՊՀ-ի նշված հենց այնտեղ արվեստաբանության բաժնի էջում, որտեղ ամբողջ տեղեկությունը կա թե մեր ուսանողների մասին, մենք նաև այդպեսի շարք սկսեցինք վերջերս, մեր ուսանողների նախկին շրջանավարտին խնդրեցինք յուրաքանչյուր իր պատմությունը նշի, պատմի իր պատմության մասին, թե ինչ ճանապարհ է անցել, մենք ինքներս այնքան ոգևորված ենք այդ գրառումներից, որովհետև տեսնում ենք, թե ինչպիսի ճակատագրեր են կերտվել մի բաժին, որը 96 թվականից ընդամենը գործում, որքան մարդու կյանք է փոխել ու որքան մարդիկ գեղեցիկի նկատմամբ գեղագիտական ճաշակը նրանց փոխվել է, նաև դա դելը նրանց մարդկային հատկանիշների վրա։ Շատերը իհարկե որպես արվեստաբան չեն շարունակել, բայց միևնույն նրանք դարձել են հոյակապ մայրեր, որոնք որ արդեն կզարգացնեն ու ճիշտ ձևով, ոչ միայն հասուն ձևով կդաստիրակեն, ավելի գեղագիտական ճաշակը կբարձրացնեն, այն չէ որ մենք հիմա տեսնում ենք Հայաստանում բարբերաբար գեղեցիկը հինը վերացնել, ոչնչացնել ու նույնիսկ գողություններ ու ամեն տեսակի միայն վնասելու այդ հակումը, այն ինչ որ անթույլատրելի է բարբարոսություն, որ չի կարելի ուրիշի ստեղծածը վնասել, կոտրել, փչացնել, ու պետք է հարգանքով այդ ստեղծվածին վերաբերվել ու սիրել, որովհետև դա մերն է։ Այդ ամենը նրանք տեսնում են, նրանք ինքնաբեր փոխվում են, որտեղ նրանց հետ աշխատում են դասախոսներ, ովքեր որ իրենք ոչ միայն շատ կիրթ ու այդպես զարգացած մասնագետներ են ու հմուտ գիտակներ իրենց մասնագիտության մեջ, այլ նաև նրանք ինքները բազմաթիվ անգամներ եղել են աշխարհի տարբեր երկրներում ու եւ գիտական հետազոտություններ են արել, որովհետեւ մենք հիմա ունենք խմբեր, օրինակ տեսեք, ես գաղթօջախների արվեստն եմ նաև դասավանդում,
Եվ մշտապես տարբեր երկրներում լինելով ես ուսումնասիրում եմ հայկական մեր տվյալ վայրի արվեստագետներին, լուսանկարիչներին, գեղանկարիչներին, քանդակագործներին, նաև կիրառական արվեստի նմուշներ ստեղծողներին եւ հիանում եմ ամեն անգամ ինչպեսի գանձեր են ստեղծել։ Եվ դրանից հետո մենք մոռացեցինք, ես կարծում եմ, որ մենք այնքան կարիք ունենք մարդկանց, չէ՞, մենք այսօր անընդհատ խոսում ենք ճաշակի մասին։ Այո։ Հա, չէ, ճաշակի մասին, որ մարդիկ բացատրեն որն է լավը, բայց հասկանալի լեզվով, որ մարդիկ հասկանան, որ չէ, օրինակ Մոցարտը ինչու է լավը երաժշտության մեջ, ավելի քան այն ինչ այսօր լսում են շատ եւ այլն, չէ՞։ Ես չեմ ասում Կոմիտասի մասին, չէ՝ մեր այս երաժշտության։ Նայ, նույնը ֆիլմերին, ամեն ինչի։ Նույնը ամեն ինչի։ Որ որպեսի մարդիկ իսկապես կարողանան դա հենց արվեստաբանի գործն է նաև, կարողանան հասկանալի բացատրել, թե ինչու է դա լավը, այսինքն որն է արվեստ, որը ոչ, չէ, շատ կարևոր է։ Որը հիմա շատ նուրբ եզրագիծ է դա բաժանում, սահմանագիծ է բաժանում, որովհետև շատերը չեն տարանջատում եւ հիմա ներկայացվում է, այսինքն ամեն ինչ կա հիմա ու շատ դժվար է այդ ամենի մեջից որակյալ առանձնացնել, այստեղ հենց արվեստաբանի գործն է գալիս, որ նույն մեծ հարուստը, որ ցանկանում է ինչ-որ ներդրում անել կամ ինչ-որ գնում անել, հենց արվեստաբանի նաև գործն է նրան օժանդակելը եւ նրան օգնելը ճիշտ ուղություն տալը, որովհետեւ նա չգիտի որն է լավը, նա նույնիսկ չի այդ գեղագիտական ճաշակը ունի, կամ նա պահանջում է կառուցել մի հուշարձան, որը ունի այդ գեղագիտական ճաշակը եւ նրան պետք է ուղղորդել այդ ամեն ինչը, երկարատև աշխատանքի արդյունք պիտի լինի, եւ այստեղ արվեստաբանների դերը շատ մեծ է, թե հերոստատեսության պիտի լինեն հաղորդումներ այս մասին, թե ընդհանրապես արվեստաբանների գործը շատ է, պարզապես մեր երկրում մի փոքր ի տարբերություն մնացած երկրների, բայց դա էլ կարծում եմ կրթելու եւ որոշակի աշխատանքի շարունակելու։ Ինչ են անցնում, օրինակ համասարանում, չէ, պատմության ֆակուլտետի ձեր ամբիոնը, որ կա, չէ, ինչ են անցնում, եթե մարդը ուզում է ասենք դառնա արվեստաբան, երևի մի երկու ուղություն կա, չգիտեմ, տեսություն, հենց մի ուղություն, ուրեմն տեսեք, նրանք ամենասկզբում 4 տարիների ընթացքում անցնում են հնագույն շրջանից, թե հայկական, թե ասորական, եգիպտական, հունահռոմեական, ամբողջը անցնում են այդ բոլոր ժողովրդներինը, թե հայկական, թե համաշխարհայինը, անգամ ացտեկների արվեստ, ամերիկյան, ամեն ինչ, այսինքն նրանք մանրամասն փիլիսոփայություն են անցնում, նաև լեզուներ, պարտադիր, նրանք անցնում են ուրեմն գեղանկարչություն, մանրանկարչություն, միջնադարյան արվեստ, քանդակ, հուշարձանները, ճարտարապետություն, այսինքն այս ամբողջը նրանք ամբողջական պատկերացում են կազմում, նաև դասեր անցկացվում են արտարալսարանային միջավայրերում, թանգարաններում, ուրեմն նաև շատ հետաքրքիր ուրեմն մշակութային օջախներում, որտեղ տեսնում են, թե ինչպես են արվեստի նմուշները ստեղծվում, որ պատկերացնեն հետագա հիմա օրինակ Սաթենիկը, այո, լավ իմաստով եմ ասում, էլի սովորաբար միշտ ասում են, չէ, պաշտոնական դիրքը չարաշահեց, ես այնքան կուզեի, որ Սաթենիկը չարաշահերեն իմաստով ճակերտների մեջ, որ այդ ուսանողներին տաներ դեկորատիվ գիրական արվեստի բաժին, չէ, պատկերասրահի, ու ցույց տալ ինչ որ բաներ, էլի նման ծրագիր ունեմ իրականում, որովհետև մեզ մոտ ֆոնդերը ճիշտ է փակ են ու երբեմն ցուցադրում ենք որոշ բաներ, բայց մենք այդպես արել ենք ռեստավրացիայի հետ կապված, որ նենց վերել ենք եւ պատկերասրահ նրանք տեսել են ընթացք աշխատանքի, բայց իմ նպատակներից է պատկերասրահում, որ կարողանամ ի վերջո հնարավորություն ստեղծեմ այնպիսի ցուցադրություններ անեմ, որ կարողանամ մեր գանձերը ներկայացնել, որտեղ մենք ունենք փառահեղ նմուշներ, որոնք պետք է ցուցադրվի, ժողովուրդը պիտի տեսնի այդ գանձերը եւ պիտի կարևոր այնքան ճիշտ ձևով դա ներկայացվի, որ արտասահմանցիները անում են, ես միշտ ցավով եմ արձանագրում, օրինակ մեր Վենետիկում կա Բուրանո կղզի, որը ոչ ասեղնագործությամբ է իր գումարը վաստակում, կա Մուրանոն, որ ապակի է ստեղծում եւ ամբողջ աշխարհը գրավել է սքանչելի ապակու շնորհիվ։ Բուրանոյի կղզին ապրում է ասեղնագործությամբ միայն եւ այնպիսի գնով է այդ ասեղնագործությունը վաճառվում, այն դեպքում ես մեզ մոտ մենք ունենք բազմաթիվ ասեղնագործության տեսակներ, որոնք որ ոչ միայն մարդիկ չեն ճանաչում, չեն գնահատում, դրա արժեքը չեն հասկանում, նույնը գորգը, գորգի մասին այնքան ես ուսանողներին հետ միշտ զրուցում եմ այդ թեմայի շուրջ եւ պատմում, թե որքան կարևոր է եղել մեզանուն գորգը, ու դա պատիվ է եղել, երբ որ տանը գորգ է եղել, ու ինչքան կարևոր է եղել, աղոթքներն ասել պաշտպանական հավատալիքների հետ է կապված, բայց իդեպ գորգի առարկան անցնում են մեզ մոտ մագիստրատուրայում, որտեղ նաև լուսանկարչության պատմություն են անցնում, այդ շրջանում տպագիր գրքի մասին են ուսումնասիրում, նաև բիզնես եւ մենեջմենթ առարկան կա, գեղարվեստական քննադատություն, ավելի մասնագիտացում է ստեղծվում, թեև զարմանալի է, բայց մեզ մոտ գալիս են մագիստրատուրա սովորելու տարբեր ոլորտներից մարդիկ, երաշտագիտ, մագիստրատուրան, բայց դե արդեն տարբեր է, չէ, այնտեղ այլ կերպ են, այնտեղ ավելի եւ մասնագիտացված թեմաներ կա, օրինակ ես զարդարվեստն եմ նաեւ այնտեղ դասավանդում եւ այդ զարդարվեստի առարկայի շրջանակներում
անդրադառնում եմ, դա միշտ է իմ հետաքրությունների շրջանակում եղել, համաշխարհային արվեստի զարդերը ինչպես են փոփոխվել, նույն զարդը ինչպիսի կիրառություն է ստացել եւ մեզանում ինչպես է ներկայացվել, որովհետեւ մենք մեր զարդարվեստը չգիտենք։ Շատ բաներ մինչեւ օրս քողի տակ են ու մեզ համար անհասկանալի։ Օրինակ, տեսեք ձեռագրերում նկարազարդ մատյաններում մենք ունենք տարբեր պատկերներ։ Նկարազարդ ձեռագրերը կարծես սիմվոլների աշխարհ լինի։ Եթե դուք այնտեղ տեսնում եք առյուծ, այդ առյուծը չի նշանակում, որ նա առյուծ է։ Նա նշանակում է օրինակ Մարկոսի խորհրդանիշը, կամ առյուծը կռվում է կենթանու հետ, երբեմն անցնում են իբրև չարի եւ բարու կռիվ, բայց կարող են նաեւ ահեղ դատաստանը խորհրդանշի։ Յուրաքանչյուր ծաղիկ անգամ նա սիմվոլ է, կոդավորված մի լեզու է, որ պետք է ուսումնասիրել, եւ դրա բանալիները մեզ տվել են իհարկե մեր հոգևոր հայրերը, որոնք որ մեկնություններ են թողել եւ դրանք ուսումնասիրված կա, բայց յուրաքանչյուր մանրանկարիչ որոշել է անհատական ուրեմն լծումներ տալ եւ շատ հետաքրքիր է, թե ինչպես է նա ներկայացնում։ Նույնը մենք ցավոք չունենք քանդակների վերաբերյալ, որոնք եկեղեցին են հարդարում, բայց այդտեղ էլ չէին կարող այդպես լայն ազատություն տալ, որտեղ ամբողջը ամեն դեպքում կապ ունի, բայց դա դու վերածում ես հետաքնուղի, որ պետք է զուգահեռներով եվրոպական արվեստի հետ համեմատի, սկսի փնտրել այնտեղ ինչ որ բան, որը բացահայտված է ու գուցե այդ բանալին կիրառելի լինի, ինչպես մեր սեպագիր արձանագրություններն են ի վերջո կարողացեք արդալ։ Շատ եմ, օրինակ շատ հետաքրքիր է, որ դու նայեցի ես հետաքրությունների գիտական շրջանակը, հայ-բյուզանդական եւ հայ-արևմտյան միջնադարյան մշակութային կապեր։ Այո։ Այս մասին երկու բան կասես, օրինակ։ Ահա։ Հայ-բյուզանդականի եւ հայ-արևմտյան եվրոպականի մասին։ Մեծ սիրով, հայ-բյուզանդականը շատ ուժեղ է եղել, հատկապես այդպես սերտ շրջանն ենք, նույնիսկ այդպիսի մի խումբ ունենք ձեռագրերի, 11-րդ դարի ձեռագրերի, որ պահվում են եւ Երուսաղեմում եւ Վենետիկի Մխիթարյան միաբանությունում, որոնք որ ուրեմն կոչվում են հենց բյուզանդամետ ձեռագրեր, որտեղ որ օգտագործել են նախօրինակներ բյուզանդական մատյաններ եւ դրա հիման վրա ստեղծել են հայկականը, բայց մեր նկարիչները, մեր ծաղկողները երբեւե ճիշտ ընդհանրապես չէին կրկնօրինակում։ Սա շատ կարեւոր է։ Նրանք միշտ հիրովի ուրեմն հայկականի հետ համադրելով նրանք ձևափոխում էին եւ դրա շնորհիվ մենք տեսնում ենք լրիվ ուրիշ պատկեր, այսինքն երբեմն մի սիմվոլը կարող է ինքան ձևափոխված լինել, որ առաջին հայացքից չենք հասկանում։ 12-րդ դարում ավելի ուժեղանում է զարդի նկատմամբ ուշադրությունը մեր մանրանկարչությունում եւ տեսնում ենք, որ այդ զարդը որոշակի ազդեցություն է ունում բյուզանդականի վրա եւ դրա մասին գիտական նույնիսկ հետազոտություններ կան, այդպես նշումներ կան։ Իսկ 13-րդ դարում մեզ մոտ շատ ուժեղանում է եվրոպական ազդեցությունը, արևմտաեվրոպական արվեստի ազդեցությունը, եւ այստեղ մենք տեսնում ենք այնպիսի սքանչելի թեմաներ, նույն Ռոսլինը այնպիսի թեմաներ է ներմուծել, ահեղ դատաստան, կարմիր ծովի անցումը կամ մի շարք այլ թեմաներ, որոնք որ նախկինում երբեւե չէին ներկայացվում, կամ ոսկու կիրառությունը, որ շատ շքեղ է դարձնում պատկերները եւ զմալվում ես։ Ես առաջին անգամ նկարազարդ Մատյան տեսել եմ Վենետիկի հենց Մուրադ Ռաֆայելյան ներողություն Մխիթարյանի միաբանության մատենադարանում, եւ դա առաջին սեր էր, այդպես առաջին անգամ տեսնելով անմիջապես իր հարվեցի մանրանկարչությանը, որովհետեւ այդպիսի գեղագիտական ճաշակ, ինչպիսի նրբություն, հավասարաչափ, այդպես բացառիկ ճշգրտությամբ ու ինչ երևակայություն են ունեցել, այդ երևակայությունն է հիացնում, ինչպես են մտածել այդ տարերը իրար հետ համակցել եւ դրա միջոցով ստեղծել լրիվ նոր, միևնույն ժամանակ հիացնող մի աշխարհ։ Սա իրականում արվեստի աշխարհը սքանչելի մի աշխարհ է։ Եթե մեր ուրեմն ունկնդիրները հնարավորություն ունենան Facebook-ում մեր էջում կարդալ մեր ուսանողները տարիներ առաջ ավարտած անգամ ուսանողները ինչպես են ներկայացնում իրենց տարիները, այսինքն եթե իրենք ասենք գրեն համասարանի պատմության ֆակուլտետ, հա, ինչ գրեն, ԵՊՀ հայ արվեստի բաժին, հայ արվեստի բաժին, ամբյոն ուրեմն կտեսնեն արդեն Սալոմեի նկարը, Վարդգես Սուրենյանցի նկարած մեր գլուխգործոցներից մեկը, պատմական ժանրի հիմնադիր Վարդգես Սուրենյանցի նկարած այդ պատկերը կտեսնեն եւ այնտեղ կարող են մուտք գործել, արդեն տեսնել առանձին ալբոմներով եւ ուսանողների արած ուրեմն դիտարկումը, եւ արդեն դրվում են այդ դասախոսների մասին տվյալներ, թե ինչպիսի դասախոսներ են, ովքեր են մեր դասախոսները, ինչ ճանապարհ են նրանք անցել, ինչ հետաքրքրություններ նրանք ունեն, եւ իդեպ մեր դասախոսներն էլ անընդհատ ու նաեւ ուսանողները, որոնք որ եղել են մեր շրջանավարտները, նրանք բոլորը մասնակցում են տարբեր թե հայկական թե միջազգային գիտաժողովների։ Այս տարին երի բացառություն է, որ ոչ մեկս ոչ միտեղ չի մեկնում, բայց մեր ամբողջ որևէ մեկը ոչ միտեղ չի մեկնում, այո, բոլոր գիտաժողովները հետաձգվեցին,
Եվ բայց դրա շնորհիվ մենք հնարավորություն ենք ունենում նաև լինել այդ երկրներում տեղական նաև արվեստ ուսումնասիրել։ Դա էլ է շատ լավ հնարավորություն ճամփորդելու և ուսումնասիրելու։ Մեր ուսանողները ներկայումս և Մատենադարանում են աշխատում, և ազգային պատկերասրահում են աշխատում, և մշակութային գրեթե բոլոր գաղթօջախներում, բոլոր օջախներում։ Լավ, քանի էս չենք ազատվել էս կորոնավիրուսից, աստված տա որ շուտ ազատվենք, մարդիկ ոչինչ, թող հայ արվեստի վրա ավելի շատ կենտրոնանան։ Ես շատ ուրախ եմ։ Մեր թանգարանները չնայած փակ են, բայց դեք կարող են այցելել։ Հիմա շատ լավ ծրագիր արեցին, ես շատ ուրախ եմ այդ ծրագրի համար, որ թանգարանների հավաքածուները հիմնական փակ էին, ու մարդիկ միայն տեսնում են ինչ որ մշտական ցուցադրության մեջ է դրված, և հիմա կա այդպիսի ծրագիր, որ տնից նրանք կարող են հնարություն ունեն տեսնել նմուշը ու տեքստը կարդալ նրա մասին, ու և ազգային պատկերասրահը, և պատմության թանգարանը, և ես տեսնում եմ Սարյանի թանգարանը, Տուն թանգարանը, նրանք բոլորը ակտիվորեն տեղադրում են նյութեր, տեղեկություններ, տվյալ ստեղծագործությունների մասին, և դա էլ շատ լավ միջոց է, որպեսզի մենք մեր հայկականը սկսենք գնահատել ու արժևորել իրոք։ Ես ինքս եվրոպականը տեսնելուց հետո դրսում տարբեր երկրներ Աֆրիկայից մինչև Ամերիկա լինելով հետո էլ ավելի սիրեցի հայկականը ու էլ ավելի գնահատեցի, քանի որ մեր ժամանակը սպառում էս լավ էսպես վերջ էր, որ Սաթենիկը այդ ամենը տեսնելուց հետո ավելի գնահատեց հայկականը, և դուք էլ հատկապես երիտասարդների նկատի ունեմ, ովքեր մասնագիտություն են ընտրում, ընտրեք արվեստաբանի այս շատ հետարքիր մասնագիտությունը, որովհետև մեզ պետք են ճաշակով արվեստաբաններ։ Այո, իրոք, իրավացի եք, շատ պետք է։ Ես շնորհակալություն եմ հայտնում Սաթենիկ Չուկազյանին, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը հենց Սաթենիկ Չուկազյանն էր, արվեստագիտության թեկնածու, Երևանի պետական համալսարանի արվեստաբանության բաժնի դասախոս, իսկ մասնագիտությունն էր արվեստաբանի մասնագիտությունը, կհանդիպենք։